Երևանյան ամարձրագիրը մայրաքաղաքի վաղեմի հանգստի վայրերին, ինչպես Կարապի լճին, մեկ ամսով նոր նշանակություն է տվել։ Երեկոյան ժամերին Կարապի լճում մեծ էկրանին հայկական կինեմատոգրաֆի լավագույն ֆիլմերի ցուցադրություն է լինելու մինչ օգոստոսի 31-ը։ Շատ հետաքրքիր զբաղմունք է բոլոր մեծ հասակների համար, ժողովրդի համար, շատ հետաքրքիր ժամանց է։ Նորությունը շատ լավ է, որ քաղաքապետարանը այսպիսի բաներ է անում, հաճելի է, ինչի՞ չէ։ Լավ ամեն ինչ։ Նախաձեռնությունը գնահատելի է։ Առավել ևս հետաքրքիր հայկական ֆիլմ աճիքով նայում եմ։ Ֆրանսա շատ ֆիլմ, հայկական ֆիլմ չի գա, ուրախ ենք հոս տեսնանք։ Երևանի կենտրոնում օգոստոսի 12-ին երիտասարդության միջազգային օրն էր տոնվում։ Կասկադում, Սիրահարների այգում, Ազնավուրի հրապարակում, Հյուսիսային պողոտայում երևանյան ամառ էր աշխույժ դիսկոտեկներով։ Ազնավուրի հրապարակում մի նորօրյա խաղել էին խաղում։ Ես Ամերիկայից եմ եկել ու ստեղ ինչի շատ տարբեր է ու շատ լավ ասել, հայական բան։ Հաղթանակ զբոսայգու կարուսելները օգոստոսի 15-ին առավոտյան ժամը 10-ից 17:00 մինչ ուրախ համերգային ծրագիրը անվճար էին։ Երեխաները շատ ուրախ ժամանակ են անցկացնում։ Շատ ուրախացա, մտածի, որ անպայման պետք է գամ, ես էլ մասնակցեմ։ Հաճելի է այս կարուսելներն ստելը։ Երեխաները բոլորն էլ ուրախանում են, գոհ են, շատ շնորհակալություն։ Շուրջ 40 ատրակցիոններ այսօր աշխատում են անվճար։ Հիմնականում շեշտը դրվել է մինչև 16 տարեկան երեխաների առանց քանակական սահմանափակման։ Երևանյան ամառ էր նաև մանկական երկաթուղում։ Հատուկ խնամքի կարիք ունեցող երեխաներն իրենց քառորյա ճամբարի առաջին օրն այստեղ են անցկացրել։ Զբոսնել են գնացքով, կարուսելներ նստել, մասնակցել ծրագրով նախատեսված մարզական խաղերին։ Երևանի քաղաքապետարանի և Հայաստանի հաշմանդամների Փյունիկ միության համատեղ նախաձեռնությունն է։ Քաղաքապետարանից և մեր կազմակերպություններից շատ շնորհակալ ենք։ Նույնպես տեսնում եք, մեր երեխաները այստեղ հավաքված խնդիրով երեխաներ են։ Ու ցանկացած միջոցառում, որը նպաստում է միասին լինելու, իրար հետ շփվելու, շատ կարևոր է մեզ համար։ Ճամբարային ծրագրում ներառված են նաև այցելություններ կենդանաբանական այգի, հաղթանակ զբոսայգի, ծիծեռնակաբերդ։ Իսկ ճամբարային յուրաքանչյուր օրվա օրակարգն սկսվում է հատուկ մարմնամարզությամբ, ապա խմբավարների օգնությամբ ձեռագործ աշխատանքներ պատրաստելով, նկարչությամբ։ Երևանյան ամառը լինելու մինչ նոր ուսումնական տարվա մեկնարկը։